Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի եւ ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ 20 միավոր տեխնիկայով համալրված այս մեքենա-տրակտորային կայանը փոխել է նոյեմբերյան խոշորացված համայնքի տնտեսությունն ու կենցաղը։ Ծրագրի արժեքը 490 միլիոն դրամ է, 5%-ը համայնքի ներդրումը։ Համայնքին իհարկե դա շատ խիստ անհրաժեշտ էր, որովհետեւ համայնքը կոմունալ սպասարկման տեսանկյունից բավականին աղքատ էր եւ տեխնիկական հագեցման կարիք ուներ։ Այսօր մենք ունենք այդ տեխնիկան եւ կարողանում ենք իսկապես մատուցել որակյալ ծառայությունները այդ ուղությամբ։ Ունենք աղբահան նոր ստացված տեխնիկա, որ նույնպես մեզ օգնեց աղբանության գործը կարգավորել։ Այս աղբարտղերը ծրագրի երկրորդ փուլով են հատկացվել քաղաքի թաղամասերում տեղադրելուց առաջ նախբարեկարգվում են ներհամայնքային ճանապարհները։ Նոր տեխնիկան օգնում է նաեւ արագարձականքել հրատապ լուծում պահանջող խնդիրներին։ Անցյալ տարի օրինակ մենք Դովեղ գյուղ ջրագից ենք քաշել 2.5 կիլոմետր մոտ երկարությամբ ջրագծի խողովակաշարը տրամադրվեց բարեգործական կազմակերպությունների կողմից, իսկ մնացած աշխատանքները մենք մեր տեխնիկայով կարողացանք իրականացնել, որը շատ ավելի հեշտացրեց մեր գործը։ Խոշորացված համայնքի բնակավայրերի միջև երթուղային կապներ կապահովեն 3 նոր միկրոավտոբուսները, առայժմ 1-ն է գործում, մյուս 2-ը կստանան միջև տարեվերջ։ Նոյեմբերյանի մեքենա-տրակտորային հավաքակայանում նաև տեղադրվել է համայնքում առաջին արևային ֆոտովոլտային կայանը, հերթում ևս մի քանի բնակավայրեր են։ Արտեզյան ջրերի պոմպերի վրա, Բարեկամավան գյուղում, Կոթյում, Բաղանիսում նախատեսում ենք, որպեսի հոսանքի ծախսը շլինի շատ քիչ, ջուրը մաչելի լինի բնակչության համար։ Այս կայանը տեղադրված է այս կայանում զուտ մեքենաների սպասարկման, փողոցային լուսավորության այս թաղամասը, ինչպես նաև այս տարածքի հոսանքի ծախսը քիչացնելու համար։ Համայնքի ղեկավարի տեղակալի հավաստմամբ մատչելի կլինի նաև գյուղտեխնիկայի սպասարկումը։ Մենք հաշվարկել ենք մի հեկտարի վրա կատարած աշխատանքների արժեքները, համայնքի հավաքանին հաստատել է այդ գները եւ ազգաբնակչությունը սպասարկում է այդ գներից, միևնույն ժամանակ այդ տարբերակով մենք զսպում ենք գնաճը, որպեսզի ազգաբնակչությանը մատչելի լինի։ Կատարում են աշխատանքներ եկամուտակալի համայնքին եւ հարմար ազգաբնակչության։ Գյուղտեխնիկան, 3 տրակտորը, 2 կոմբայնը, գութաններն ու շարքացանները պատրաստ են աշխատանքի, արջևում գառնանային վարուցանքի լարված օրերն են։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։